օրը Walter-ով մեր մոտ կլինիկական ինտերնական հոսպիտալ տեղափոխվել է երկու վիրավորներ, որոնցից մեկը տեղափոխվել է Մաղարյանի ակնաշտական կենտրոն, այնտեղ վիրավատվել է, և երկրորդ հիվանդը Վարդանյան Արմեն Հարությունի տեղակայվել է մեր մոտ վերակենտանացման բաժանմունքում գլխի ականապայթյունային վիրավորում դիարանձով։ Ընդհանուր վիճակը գնահատվել է ծանր ուսման պահին, գիտակցությունը պահպանված է եղել ուսման պահին, և ներկա պահին գիտակցությունը պարզ է։ Մեր մոտ գիտակցությունը ինքնուրույն է, հիմոդինամիկան կայուն է, կոնտակտի մեջ մտնում է, վիրահատության այս պահին, ներկա պահին վիրահատության կարիք չկա։ Եվ երկրորդ հիվանդը, որը որ այսօր ժամուկ ես առաջ տեղափոխվել է նույնպես Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալից, Եղուվաթիրով նույնպես նույն օրը վիրավորվել է հունիսի 17-ին, և որոշել ենք այսօր տեղափոխել նույնպես գլխի ռազենային թափանցող վիրավորումով։ Վիճակը նաղում է ծայրահեղ ծանր, գտնում է սեդացիայի տակ, գիտակցությունը բացակայում է պարզել, դու բարիստական շնչավության պարզել։ Հեմոդինամիկան կայում է, նույնպես հետազոտությունից հետո այս պահին, ներկա պահին վիրահատության խնդիր չկա, նույնպես վարելու են կոնսերվացիա։ Բայց արվել է վիրահատություն Ստեփանակերտում։ Ստեփանակերտում վիրահատվել է, առաջնային վիրաբուժական մշակում է կատարվել, դիմադրումային հեռացում, հիմա հետազոտություններից հետո միջամտության կարիք չկա։ Ապանապատունային վիրավորումներին, այսինքն բեկորային վիրավորումներին, երկու հիվանդներն են, երկուսն էլ այնտեղ են չեն վիրավատվեստեն, որոդը դրա կարիքը չկա ներկա պահին, հետագայում դժվար է ասել, եթե կլինի դրա կարիքը, իհարկե վիրավատվեն, բայց ներկա պահին հետազոտությունների արդյունքներից ելնելով, նրանց այս պահին վիրավություն ցուցված չի։